Վարչապետ իր ուղիղ եթերում հայտարարեց ամուսարարի հանքի շահագործման վերաբերյալ որոշակի դիրքորոշում, որը ստացան իրավական հիմքեր չկան հանքը չշահագործելու։ Պապկեն Թունյանն էլ այդ տեսակետը պնդեց, որ որոշակի աշխատանքներ պետք է տարվեն, որպեսզի թույլ տանք հանքը բացեն և նորմերին համապատասխան պետք է լինի։ Ձեր խմբակցության դիրքորոշումը ինչպիսին է, վերջում եք կոնսոլիդացված դիրքորոշում այս արդյունքները։ Նախ ուզում եմ հիշեցնել, որ ազգային ժողովի օրենսդիրի տիրույթում չէ հարցի որոշում տալ կամ չտալը, բայց իհարկե որպես քաղաքական թիմ մենք ունենք մեր դիրքորոշումը։ Ուզում եմ մի փոքր հավելել այն, ինչ դուք ասացիք վարչապետի ուղիղ եթերի հետ կապված։ Ես ուզում եմ գծել այն հատվածը, որտեղ վարչապետը նշեց իհարկե որպես իրավական պետություն գործելու անհրաժեշտությունը և բացառապես միայն այդ տիրույթում գործելը, միևնույն ժամանակ նշելով, որ չեն կարող հաշվի չառնվել նաև բնակիչների մտահոգությունը, բնապահպանական խնդիրները և այլն։ Եվ այս փուլում խնդիր է դրվում նախ առաջին հերթին, որ տեսչական մարմինը անմիջապես սկսի գործողություններ այնտեղ և վերհանի խնդիրներ, եթե դրանք գոյություն ունեն, հիշում եք երեք կետերով նշեց վարչապետը, ինչպես նաև այս փուլում ոչ թե հանքի շահագործման մասին է խոսքը գնում, այլ այն շինարարական աշխատանքների, որոնք անհրաժեշտ են առաջին փուլում։ Եվ ընդ որում ընդգծվեց, որ անգամ շինարարական աշխատանքների պարագայում, եթե նկատվի որևէ խախտում, որևէ շեղում իրենց նշած չափանիշներից, ապա տեսչական մարմինը կիրականացնի բոլոր անհրաժեշտ գործողությունները ընդհուպ, եթե անգամ, եթե 90 օր ժամկետի պարագայում չվերացվեն խնդիրները, ապա նաև կդադարեցվի որևէ կարգի գործողություններ։ Եվ այս դիրքորոշման հետ իհարկե իմ քայլը խմբակցությունը համաձայն է և կիսում են։ Բոլորը, նույնիսկ այն պատգամավորները, որոնք որ դեմ էին արտահայտում հանքի շահագործմանը։ Ես ձեզ ուզում եմ տեղեկացնել, որ խմբակցության ընդհանուր վարչապետի հետ հանդիպման ժամանակ խմբակցությունը ունեցել է քննարկում հենց նույն շեշտադրումներով և նույն հարցերի շուրջ, ինչը վարչապետը ներկայացրեց ուղիղ եթերում, ըստ էության ամբողջ քննարկումը տեղի ունեցել հենց նույն թեմայով և նույն կետերով։ Եվ առարկություն առ այն, որ մենք չպետք է գնանք այդ ճանապարհով, խմբակցությունում չի հնչել։ Ինչպես արտախորհրդարանական ուժերը, այդ թվում վարչապետ Փաշինյանի սատարող ուժերը հայտարարում են, որ եթե փոխմարմողներ չլինեն, ապա գալիք տարի կլինի արտահերթ խորհրդարանական ընտրություն։ Դուք որպես արժե մեծամասնության խմբակցության ղեկավար, ինչպես եք տեսնում այդ քաղաքական ցանկացումների համանկարությունը։ Ենթադրում եմ ձեր հարցը վերաբերում է Սասնա ծռերի արած հայտարարությանը, նաև ի արձագանք այդ հայտարարությանը վարչապետի իմանալով խոսնակը արդեն արձագանքել է և ավելացնելու ոչինչ չունեմ, դա տվյալ կուսակցության տեսակետն է։ Հնարավորություն տեսնում եք արտահերթ ընտրությունների և այսպես իրավիճակ, որը այսպես դուրս կգան տարբերակ։ Եվ խորհրդան իրեն ասարացնում են։ Ես չեմ կարողանում հասկանալ, թե որն է տրամաբանական կապը, որպես իրավական պետություն գործելու, միաժամանակ հաշվի առնելով բնակչության և բնապահպանական խնդիրները այս սկզբունքով առաջ շարժվելու և արտահերթ խորհրդարանական ընտրություններ միաժամանակ քննարկելու հարցը։ Այո։ Սեֆիրյանը իր հարցազրույցում նշում էր, որ կան հատուկ ծառայություններ, որոնք իրենք են որոշում խորհրդարանի կազմը և կարող են հասնել նրան, որ խորհրդարանական մեծամասնությունը պահանջի Փաշինյանի հրաժարականը։ Ըստ ձեզ ի՞նչ հատուկ ծառայությունների մասին է մեծամասնությունը։ Եթե խոսքը գնում է մեր վրա ազդելու հետ կապված, ապա ես չգիտեմ, թե ինչի մասին է խոսում պարոն Սեֆիլյանը, որովհետև նման բան չկա։ Եթե խոսքը այլ տիրույթում է, ոչ իմ քայլը խմբակցության տիրույթում ազդեցությունների մասին է, ապա ես կարծում եմ, որ եթե կա այդտեղ հանցակազմ կամ որևէ նման բան, նաև այդ թվում ազգային անվտանգությանը սպառնող, ապա պարոն Սեֆիլյանը պետք է այդ մասին տեղեկացնի պատկան մարմիներին։ Տիկին Մակոնց, եթե ջերմությունները այսպես կտրուկ են տրամադրված, ասում են, որ ոչ մի կերպ չեն թույլ տալու հանքի շահագործումը, և եթե վարչապետի կոչից հետո իրենք ապաշրջափակեն ճանապարհները, դուք այսպես ուժի կիրառման վտանգ տեսնում եք այդ պարագայում։
Ես առաջարկում եմ այս պարագայում պայմանականություններով և պայմանական նախադասություններից մի փոքր դուրս գանք, որովհետև պիտի սպասենք, թե տեսնենք իրավիճակը ինչպես է զարգանում։ Իսկ մնացյալ գործողությունների հետ կապված, թե արձագանքը ինչպիսին է լինելու, ես կխնդրեմ, որ հարցադրումները լինեն բացառապես հենց այն մարմիններին, ովքեր իրականացնելու են գործողությունը, այստեղ հետո ձեզ անդրադառնում։ Շատ լավ։ Եթե ոչ իրարան ինչ եք անելու։ Բնապահպանները Facebook-ում արդեն գրառումներ են կատարում այն հարցի շուրջ, որ Փաշինյանը կոչ արեց բացել Ամուսարի ճանապարհը դրա համար, որ Լիդիանը գործունեություն չծավալի մինչև 2020-ի ապրիլ։ Այսինքն հեգնանք կա պարզի այս գրառումների մեջ, որ ինչքանով ենք վստահ, որ մինչև ապրիլ գործունեություն չի ծավալվի։ Իրականում ինչ է կատարվելու մինչև 2020 թվականի ապրիլ։ Վարչապետը հստակ նշել է այն քայլերը, որով առաջնորդվելու է մասնավորապես կառավարությունը։ Եվ դա է միակ ճանապարհային քարտեզը, որ այսինքն չկա մի բան, որը վարչապետը հայտարարել է հանրությանը, բայց իրականում գոյություն ունի այլ գործողությունների նախագիծ կամ պլան։ Գոյություն չունի որևէ այլ բան։ Ինչ վերաբերում է նաև, թե ինչու է ընտրվել հենց այս ճանապարհը, մի քանի պատճառների մասին, մի շարք հանգամանքների մասին նշեց հենց ինքը վարչապետը, պայմանավորված թե իրավական պետության սկզբունքներից ելնելով, թե բնակիչների մտահոգություններով, թե տնտեսական հավանական խնդիրներով, թե մեր միջազգային պարտավորություններով, թե երկրի անվտանգության հարցերով, այսինքն բոլոր բաղադրիչները որոշում կայացնելու համար, այս բոլոր բաղադրիչները, որի մասին խոսեցի եւ որոնք նաեւ չնշեցի, հաշվի են առնվել։ Տիկին Մաքոնցի դիմադիրներն ասում են, երկու դիմադիր խորհրդանական ֆակցիոնից, որ իրենք ժողովրդի կողքին են կանգնելու, այսինքն ինչ որ ցանկանում է ժողովուրդը, հենց դրա կողմնակից են։ Ստացվում է, որ այս պարագայում, եթե քաղաքական որոշում կայացվի, պետք է ամուսարը շահագործվի, իշխանություն, իշխանական ուժը խորհրդարանի չի կանգնելու ժողովրդի կողքին։ Միգուցե ես իմ ձեր հարցերին ի պատասխան իմ արձագանքը հստակ չէ, հստակեցնեմ նաև այդ առումով։ Վարչապետի կողմից նշված որոշումը չի հակասում ժողովրդի շահերին։ Եվ այստեղ բոլորովին կարիք չկա այսպես բաժանելու ժողովրդի կողմը կամ ժողովրդի դեմ, որովհետև կայացվում է այնպիսի որոշում եւ գնալու ենք բոլորս այնպիսի քայլերի, որոնք որևէ կերպ չեն վնասի մեր պետությանը, պետական շահին, որևէ կերպ չեն վնասի բնակչությանը եւ բնապահպանությանը, եւ բացառապես այս տիրույթում է։ Եւ եթե հիշում եք իր խոսքում, պարոն Փաշինյանը նաեւ նշեց, որ այսինքն դեմ դուրս գալու կարիք չկա այս պարագայում բոլորովին, այնպես որ ես այդ հակադրությունը ընդունելի չեմ համարում։ Եթե այն